պարոն Պետրոսյան, մենք տեսնում ենք, որ պարբերաբար ոստիկանության կողմից բիրտ ուժեք իրարվում անհամաչափ ուժ, որովհետև կարող են օրինակ 20 հոգով մի քաղաքացու բերման ենթարկել ուժի կիրառմամբ, եւ դա ստեղծում պատշաճ արձագանք չի ստանում այս գրասենյակի կողմից։ Որովհետև ինստիտուտները, անի ջան, այլևս ինստիտուտները այլևս չեն գործում։ Չկա ինստիտուտ գործող։ Հիմա ես նաեւ բարձրախոսով դրա մասին կասեմ, սա քաղաքական ասպեկտների մասին, որ ինստիտուտները այլևս լեգիտիմ չեն, չկան այդ ինստիտուտները։ Երբ մարդիկ խոսում են լեգիտիմության մասին, պատկերացնում են միայն մարդու լեգիտիմություն, որը հիմնված է իր խոսքի վրա։ Լեգիտիմությունը ձեռք են բերում գործողությամբ եւ արդյունքներով, եւ ամենակարևոր լեգիտիմությունը, հա, միկրոֆոնը սկզբից ասեմ։ Ողջույն արգելի առնակիցներ։ Շատ երկար ժամանակ անընդհատ խոսվում է նրա մասին, որ մենք ըստ էության քաղաքական կոմպոնենտի չենք անդրադառնում։ Մեր այցելությունները տարբեր ինստիտուտներ, տարբեր գերատեսչություններ առաջին հերթին հենց պարունակում է իր մեջ քաղաքական կոմպոնենտ, որովհետև լսում եք բազմիցս, որ իշխանությունը խոսում է իր ժողովրդավար լինելու մասին եւ ամբողջ աշխարհին փորձում դնկահարել, որ մենք ժողովրդավարություն ենք։ Մեր իշխանությունը ժողովրդավարության հետ որևէ ահերս չունի։ Ես սա ասում եմ ամենայն պատասխանատվությամբ եւ պատրաստ եմ յուրաքանչյուր պաշտոնյայի հետ հանրային յուրաքանչյուր վայրում քննարկել եւ ամեն ինչը մինչեւ վերջ ապացուցել եւ բացատրել։ Բոլորի հետ հանրային ասում եմ, մենք ժողովրդավարության հետ ահերս չունենք։ Ժողովրդավարության ամենակարևոր կոմպոնենտը, որին ենք չէ խոսում, լեգիտիմությունն է։ Այսինքն հասարակության աջակցությունը, լեգիտիմությունը։ Լեգիտիմությունը չի վերաբերում միայն մարդկանց։ Լեգիտիմությունը նաև վերաբերում է ինստիտուտներին։ Այդ կառույցները ունեն լեգիտիմություն, ունեն վստահություն, թե ոչ։ Մեր այս այցերի նաև նպատակը նա է, որ ի ցույց դնել, որ այս կառույցները ոչ միայն լեգիտիմություն չունեն, այլ նաև հաստատի չեն գործում, որովհետև ժողովրդավարությունը, որը ի դեպ իրենք իմ խորին համոզում, այդքան է տեղյակ չեն դինչը, եւ շատ հաճախ շփոթում են միայն ամենաթողության հետ։ Ժողովրդավարությունը ոչ միայն պատասխանատվության մասին է, այլ նաև հաշվետվողականության։ Ժողովուրդը իշխանության աղբյուրն է եւ իրենք ուղղակի պարտավոր են լինել հաշվետու ժողովրդին։ Իրենք են չէ ասում, պետքան վարչապետ կա, ժողովրդը ինչպես որոշի, փողոցը փակեք, հարցը կլուծվի։ Մենք այդ խնդիրը չունենք։ Այստեղ որևիցե մեկը բռնության կոչով եւ այլ հարցերով չի եկել։ Մենք եկել ենք ժողովրդավարության ամենաառաջին կոմպոնենտի հետևից՝ հաշվետվողականության, որը կոչվում է ուղիղ հաշվետվողականություն, հենց ժողովրդին։ Այս մարդիկ անընդհատ խոսում են, չէ՞, արևմտյան արժեքներից, արևմտյան երկրներում տիրող իրականությունից։ Որոշ ժամանակ առաջ ես Գերմանիայում էի եւ հիշում եմ, մոտ մի 30-40 հոգի ցույց էին անում, թե ինչի համար։ Հեծանիվի համար նախատեսված գծերը ջնջվել էին։ 30-40 հոգի ցույց էին անում։ Այդ գերատեսչության ամենաբարձր մակարդակով մարդը վազելով իջավ ներքև, ասի, ի՞նչ ա եղել ժողովուրդ, ի՞նչ խնդիր կա, որտե՞ղ ենք մենք թերացել, որտե՞ղ ձեզ հաշվետու չենք եղել, որտե՞ղ խնդիրը ո՞նց լուծենք։ Այս մարդիկ արդեն որիոր գերատեսչությունն ա, որիոր ինստիտուտն ա, դուք տեսնում եք հաշվետվողականության գետ 1 բաղադրիչ, կա այդ հաշվետվողականությունը։ Չկա, բա որտե՞ղ է ասում ժողովուրդը պատկանում, իշխանությունը պատկանում ա ժողովրդին։ Կամ ես վերջերս շտկել են ավելի ճիշտ, ասում են իշխանության աղբյուրն է ժողովուրդը։ Դա ո՞նց է արտահայտվում։ Խնդրեմ, եթե չեք վախենում հաշվետվականությունից, եւ դուք համոզված եք, որ ոչ մի բռնության կոմպոնենտ չկա, խնդրեմ, իջեք եւ լրատվամիջոցների առաջ սրա մասին խոսեք։ Երբ խոսեք, այստեղ բոլորը պատրաստ են երկխոսության։ Եվ հետեւաբար նաեւ մեր միջազգային կազմակերպություններին, մեր գործընկերներին, բոլորին խնդրեմ, որ ուշադրություն դարձնեն այս երևույթին։ Եվ ինչ որ մեկը կասի ժողովրդավարություն, հիշեք, որ արդեն որիորդ կառույցն է, որիորդ պետական գերատեսչությունն է, ինստիտուտն է, որտեղ կա 0 հաշվետվողականություն ժողովրդին։ Այս մարդիկ ուղղակի պարապեն դուրս են եկել փողոց։
խնդիր ունեն, չէ՞, ու մարդիկ չեն ասում, եկեք դուրս, որ մենք ձեզ ծեծենք, ասում են, եկեք եւ պատասխան տվեք, հաշվետու եղեք, որտեղ ձեր հանրային գործունեության մեջ դուք հաշվետու չեք եւ խիստ կողմնակալ եք։ Ընդամենը սրա մասին է խոսքը, եկեք եւ հաշվետություն ներկայացրեք։ Մարդիկ պահանջում են, տեսեք, քանի հարյուր մարդ կա այստեղ, քան ամեն անգամ են տեսնում իրան, որ այսքան հարյուր մարդ կա, որ սա համարեն որպես սովորական ընթացակարգ, ասեն դե դիմում գրեք եւ մենք ձեզ կպատասխանենք։ Իրենք ամենուր են տեսնում, օրինակ MIP-ի առաջ կանած 300-400 հոգի։ Ուրեմն խնդիր կա, չէ՞, ու այս մարդիկ եկել են խաղա ու եկել են հաշվետվություն ստանալու։ Հետևաբար կրկնում եմ, մեր միջազգային նաեւ գործընկերների, միջազգային յուրական բոլոր կառույցների, սկսած Freedom House-ից է մնացածից, երբ որ մեկը կխոսի ժողովրդավարության մասին, թող անպայման այս մեր բոլոր երթերը, բոլոր ինստիտուտների կողքով բոլորը հաշվի առնեն, որ որևիցե մեկը այդպես է, ոչ մի անգամ նույնիսկ հարկ չհամարեց սեփական ժողովրդին առերեսվելու, որտեղ չկան անգամ նվազագույն բռնության կոմպոնենտ, ոչ հակառակը, ասում եք եկեք եղեք հաշվետու, պատասխան տվեք ուղղակի, ասեք սրա մասին ամոստը, ուրիշ ոչինչ չի ասում։ Հետևաբար այստեղ նաև այս մեր այցերի ամբողջ նպատակը ինձ ցույց դնելն է, ամբողջ իսկությունը, հնարավորականը կտա ժողովուրդը, եւ նաեւ ցույց տանա, որ այս մարդիկ ժողովրդավարության հետ որևէ աղերս չունեն, լեգիտիմության հետ որևէ աղերս չունեն, սուվերենության հետ որևէ աղերս չունեն, եւ մոտ ժամանակներում բոլոր ընձեռնված հնարավորության ժամանակ ես հատ-հատ բոլոր այս թեզերը քաղաքագիտական ասպեկտից մինչև պրակտիկ բոլորը ոչնչացնելով գնալու եմ փաստերով, այսօրվանից համարենք սկսած։ Շնորհակալություն։